Բարի երեկո, ինչ թեմաների մասին ենք պատմելու օր ծրագրի հիմնական թողարկմանը նախ երկու տողով։ Անվտանգությունից մինչև էներգետիկ, պարենային թեմաներ և արտաքին քաղաքականության առաջնահերթություններ, խորհրդարանականները հարցեր են ուղղել կառավարությանը։ Ով ինչու է կողմ կամ դեմ 2021-ի բյուջեի կատարողական ազգային ժողովում ակտիվ բանավեճերի առիթ է տվել։ Աջակցություն ոչ թե մեկ օրվա, այլ ողջ կյանքի համար, գումարի փոխարեն նոր մասնագիտություն, ուշադրության կենտրոնում խոցելի խմբերն են։ Երեք խորհրդարանի լիագումարնիստի օրակարգում նաև կառավարության ներկայացուցիչների հետ հարց-պատասխաններ նախատեսված։ Պատգամավորների հարցերը վերաբերում էին էներգետիկ և պարենային անվտանգությանը, միջպետական ալիմտրանքային ճանապարհին, վարկերի և նյութական վնասների փոխհատուցմանը և այլն։ Պատգամավորների հարցերը վերաբերում էին էներգետիկ և պարենային անվտանգությանը, միջպետական ալենտրանքային ճանապարհին, վարկերի և նյութական վնասների փոխհատուցմանը։ Հարցերի մեծ մասը վերաբերում էր Արցախի արտաքին քաղաքականությանն ու անվտանգությանը։ Նախագահ Արայք Հարությունյանը փառատեց պատգամավորների մտահոգությունը և ստայեցրեց, որ Արցախի հետ կապված բոլոր հարցերը քննարկվելու են Ստեփանակերտի ներկայացուցիչների հետ։ Ղարաբաղին վերաբերող ցանկացած կետ, ցանկացած միտք, որը պիտի ստորագրվի, համաձայնեցնելու է մեզ հետ։ Եվ այդ նույն փաստ, եթե ինչ-որ բան պիտի ստորագրի, սահմանազատման, սահմանագծման, խաղաղության պայմանագրի, կարող են այլ համաձայնագրեր լինեն, եթե խոսքը վերաբերի Ղարաբաղին, Ղարաբաղի կարգավիճակին, անվտանգությանը, մեր առօրյային, առանց մեզ հետ համաձայնեցնելու չի ստորագրելու։ Արտգործնախարար Դավիթ Բաբայանից հետաքրքրվեցին երկու գերատեսչությունների համատեղ աշխատանքի մակարդակից, ակնկալելով, որ այն ավելի ակտիվ պետք է լինի։ Նախարարը հավաստիացրեց, որ սերտորեն համագործակցում են Հայաստանի Հանրապետության արտգործնախարարության հետ տարբեր մակարդակներում։ Բոլոր հանդիպումներում ներկայացնում ենք մեր դիրքորոշումը։ Այն է, որ Արցախը չի կարող երբեք որևէ ձևով լինի Ադրբեջանի կազմում։ Իհարկե, նաև սա շատ լավ պատկերացնում են նաև Հայաստանի Հանրապետությունը, որտեղ չի կարող, եթե լինի, եթե բռնակցեն, այստեղ հայ չի մնալու, այսինքն չլինելու Արցախ։ Դավիթ Բաբայանը, սակայն, ոչ պակաս կարևոր է համարում երկրի ներսում գոյություն ունեցող կարմիր գծերին հետևելն ու պահպանելը։ Բայց եթե այդ կարմիր գիծը որևէ մեկը փորձի խախտի, շատ փորձեր կան, այն ժամանակ ես արդեն այլ ձևով եմ հայտարարությամբ հանդես գալու։ Միչև մենք չկարգավորենք մեր հարաբերությունները ներսում, մտածել արտաքին աշխարհում շոշափելի հաջողությունների մասին անհնարին է։ Դավաճանական ցանցերի բացահայտման դեպքերի հետ կապված հարց ուղեց պատգամավոր Արեգ Ավաքյանը։ Պետական դավաճանների նկատմամբ պատժի խստացում նախատեսվում է արդյոք։ Մշակվել է օրենքի նախագիծ, որն արդեն շրջանառության մեջ է, ասաց արտարադատության նախարարը։ Պետական դավաճանության համար նախատեսված սանկցիան խստացնել և նախատեսել նաև ցմա ազատազրկում։ Վարկերի փոխհատուցման հարցում բանկերի հետ խնդիրներ կան, խնդրին տեղյակ է նաև նախագահը։ Այն, որ հավասար պայմաններ պետք է լինեն բոլորի համար, քննարկման ենթակա չէ, ասաց Արայք Հարությունյանը։ Եթե հանկարծ այդ լուծումները չստացի բանկերի հետ բանակցելով, կառավարությունը կձեռնարկի լրացուցիչ միջոցներ հավասարեցնելու, այսինքն իրավունք չունենք էլ նույն մեր քաղաքացիներին տարբեր արտոնություններ կամ տարբեր ծրագրերում մեկին շահառ ու դարձնել կամ մեկին օգնել, մյուսին չէ։ Շատ անգամ է բարձրացվում թաղկոմներին վարձատրելու հարցը, կվարձատրվեն, եթե ներգրաված լինեն որոշակի միջոցառումներում։ Մասնապես քաղաք պաշտպանության միջոցառումներ ներգրավելու համար, եթե դա տեղի ունենա, իրենք որոշակի վարձատրություն կստանան։ 15 պատգամավոր ընդհանուր առմամբ 22 հարց է ուղղել Հանրապետության նախագահին և կառավարության անդամներին։ Գոհար Ռուստամյան, Մերուժան Հարապետյան, Արտավազ Գրիգորյան, Օր լրատվական։ Այս պահի դրությամբ Բերձորի և մյուս համայնքների բնակիչների տարհանման ուղղությամբ աշխատանքներ չեն իրականացվում, այս մասին Արցախի արդի մարտահրավերները Բերձորի հանձնում նոր պատերազմ խորագրով հանրային մասնագիտական քննարկման ժամանակ հայտարարել է Արցախի մարդու իրավունքների պաշտպան Գիգամ Ստեփանյանը, նշելով, որ նախորդին կապ է հաստատել այդ համայնքների ներկայացուցիչների հետ և նրանց տեղահանվելու հետ կապված տեղեկություններ չկան։
Ես որոշակի տեղեկություններ ունեմ, որ հնարավոր տարբերակների մեջ քննարկվում է, եթե ի վերջո հարցը հասնի դրան, Աղավնոյի բնակիչներին տեղավորել հին շեն և մեծ շեն համայնքներում, իսկ Բերձորի բնակիչների մասով գործելու են այն նույն ծրագրերը, որ գործում են մյուս տեղահանվածների մասով. Հնարավոր է նրանց բնակարաններ հատկացվեն Հայաստանում, այս պահին հարցերը շատ են, նշել է Գեղամ Ստեփանյանը. Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ տեղի ունեցել անվտանգության խորհրդի նիստ վարչապետի աշխատակազմից տեղեկացնում են, որ բացի անվտանգության խորհրդի անդամներից նիստին մասնակցել են նաև Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյան և ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Քննարկվել են Հայաստանի առջև ծառացած մարտահրավերների հաղթահարման վերաբերող հարցեր։ Արայիկ Լազարյանի գլխավորությամբ այսօր կայացել է Արցախի Հանրապետության նախագահի առընթեր սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովի հերթական նիստը, որի ժամանակ քննարկվել են Արցախի Հանրապետության սահմանադրության փոփոխությունների նախագծով Արցախի Հանրապետության ազգային ժողովի ինստիտուտին առնչվող նորմերը, այս մասին հայտնում են սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովից։ Երեք խորհրդարանում ավարտվել են բյուջե 2021-ի կատարողականի շուրջ քննարկումներն ու բանավեճերը, խմբակցություններից ոմանք կատարված աշխատանքը մատնանշեցին, ոմանք նկատված թերությունները։ Այդ բազմակարծությունն ապահովվեց նաև քվեարկության ժամանակ։ 2021 թվականի պետական բյուջեի կատարման տարեկան հաշվետվությունը ներկայացրել է ֆինանսների նախարար Վահրամ Բաղդասարյանը։ Եկամուտները կազմել են 175,548,283 դրամ, ծախսերը 224,158,518 դրամ, պակասուրդը 48,610,235 դրամ։ Հաշվեքննիչ պալատի եզրակացությունը դրական էր։ Կատարողականի վերաբերյալ ազգային ժողովի 5 խմբակցությունները ներկայացրել են իրենց տեսակետները։ 44-օրյա պատերազմից հետո երկրի կենսագործնեությունը վերականգնելու հրամայականը պահանջում էր, որ բյուջետային առաջարկությունները դասավորվեն և իրականացվեն ազգաբնակչության կարիքները ճիշտ գնահատելու, պատերազմի հետևանքները վերացնելու, մեր անվտանգության ու պաշտպանության համակարգերն ամրապնդելու և նմանատիպ բազմաթիվ խնդիրների լուծման համար անհրաժեշտ գումարներ հատկացնելու միջոցով։ Ըստ Արցախի ժողովրդավարական կուսակցության խմբակցության, այդ ուղղությամբ եղել են թերացումներ։ Կարելի է բազմաթիվ հաջողված գործերի մասին խոսել կամ ուրիշ պատճառներ բերել բյուջետային գործընթացի թերացումներից, բյուջետային կարգապահության օրինակների մասին, բայց միայն անվտանգության ու պաշտպանության ոլորտում մատնանշած բաստողումները հերիք են բյուջեի կատարողականի մասով խմբակցության դիրքորոշումն ամբողջացնելու համար։ Մենք դեմ ենք քվեարկելու 2021 թվականի Արցախի Հանրապետության պետական բյուջեի կատարման մասին հաշվետվության։ Որոշել է դեմ քվեարկել նաև հայ հեղափոխական դաշնակցություն խմբակցությունը։ Հետպատերազմյան իրողությունները հաշվի առնելով երկրի առջև ծառացած մարտահրավերները հիմնականում կապված են անվտանգության կարգավիճակի և սոցիալական խնդիրների լուսման հարցերով, սակայն նշված ուղություններով իրականացրած աշխատանքներից խմբակցությունը դժգոհ է։ Ցավոք 2021 թվականի բյուջեի թե ընդունումը, թե կատարողական, այս հիմնական մարտահրավերների պատասխանը չեն տալիս, և շատ անգամ մենք ասել ենք, որ այս ափալ-թափալ գործելու ոճը պատերազմից արդեն 1-2 տարի անց այլևս չի համապատասխանում իրականությանը։ Ուստի հայ հեղափոխական դաշնակցությունը դեմ է քվարկելու 2021 թվականի բյուջեի կատարողականի։ Արդարություն խմբակցությունը չի մասնակցել 2021 թվականի բյուջեի կատարողականի քննարկումներին, զարմանալի է, բայց փաստ է, նշում է Դավիթ Գալստյանը, համոզված է, նույնիսկ եթե ամբողջ խորհրդարանը դեմ քվեարկի, միևնույն է, կընդունեն, կասեն այն ունի բարոյական կողմ։ Բարոյականը արդյոք, որ հետապատերազմյան Արցախում այսպես կոչված սոցիալական բյուջեով նախատեսում են, որ տարահանված պետական հիմնարկների աշխատավարձը պետք է պահպանվի 100%-ով, իսկ բյուջեն ընդունելուց հետո 10 օր հետո կառավարության որոշմամբ այն կրճատվում է 50%-ով։ Բարոյական է արդյոք, որ հետպատերազմյան Արցախում բյուջեյով ապաստարաններ կառուցելու համար հատկացնելով 1 միլիարդ դրամ և գոնե նմուշի համար գետ 1 ապաստարան չի կառուցվում։ Միասնական հայրենիք խմբակցության տեսակետը ներկայացրեց Մարսել Պետրոսյանը, ընդգծում է, ասել, թե բյուջեն կատարյալ է եղել և կարողացել ենք ամեն ինչ իրականացնել, իհարկե սխալ կլինի։ Թերությունները շատ-շատ են, սակայն դրանք բխում են նաև մեր էությունից, գործելակերպից, մեր վերաբերմունքից, ասում է նա։ Այս 2 տարիների ընթացքում ընդհանրապես Ղարաբաղում հսկայական ծավալի աշխատանքներ են կատարվել, այդ թվում նաև ազգային ժողովի պատգամավորների կողմից։ Այն բոլոր նախագծերի փոփոխությունները, որ մենք արձանագրել ենք հաստատել մեր քվեարկությամբ, ուղղված են եղել ժողովրդի բարեկեցության
ոչ թե բարձրացմանը, գոնե պահպանմանը հետագա բարձրացում ապահովելու համար։ 2021 թվականի պետական բյուջեի կատարողականին որոշել է կողմ քվեարկել նաև Ազատ Հայերենի ԿՄԴ խմբակցությունը։ Տեսակետը ներկայացրեց Արթուր Հարությունյանը, խոստովանում է 2021 թվականը մեր երկրի համար ծանր էր իր բազմաթիվ խնդիրներով ու մարտահրավերներով։ Սակայն վերլուծելով կատարածը կարող ենք ասել, որ իրականացրած ծրագրերը հիմնականում հասցեական էին եւ նպատակային։ Արթուր Հարությունյանը խոսքն ուղղում է գործընկերներին, թերությունների մասին խոսել եւ չանդրադառնալ ձերկբերումներին սխալ է։ Իսկ այդ ձերբերումները իրականում կա, շոշափելի է եւ դա անզեն աչքով մեզանից յուրաքանչյուրը կարող ենք տեսնել։ Հարգելի գործընկերներ, երներով վերնշվածից Ազատ Հայերենի ԿՄԴ խմբակցությունը կողմ է քվեարկելու 2021 թվականի պետական բյուջեի կատարողականի։ Քվեարկության արդյունքներն էլ արտացոլեցին կարծիքների տարբերությունը։ Խորհրդարանը ձայների 25 կողմ 4 դեմ հարաբերակցությամբ հաստատել է 2021 թվականի բյուջեի կատարման տարեկան հաշվետվությունը։ Գենադի Երեմյան, օրլարատվական։ Վիեննայում մեկնարկել է Հայաստանի եւ Թուրքիայի հատուկ ներկայացուցիչների հանդիպում, այս մասին տեղեկանում են Հայաստանի Հանրապետության արտգործնախարարության տարածած հաղորդագրությունից։ Կողմերը պայմանավորվել են հնարավոր ամենասերմ ժամկետներում Հայաստան-Թուրքիա ցամաքային սահմանը հատելու հնարավորություն ապահովել, համապատասխանաբար Հայաստան եւ Թուրքիա այցելող երրորդ երկրների քաղաքացիների համար պայմանավորվել են նաեւ հնարավոր ամենասերմ ժամկետներում մեկնարկել Հայաստան-Թուրքիա ուղիղ օթային բռնապխադրումների իրականացումը եւ որոշել են սկսել այդ ուղղությամբ անհրաժեշտ գործընթացը։ Կողմերը կրկին ընդգծել են իրենց պայմանավորվածությունը շարունակելու կարգավորման գործընթացն առանց նախապայմանների։ Հարավային Կովկասի և Վրաստանի ճգնաժամի հարցերով Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Լոյվ Օկլարը հայտարարել է, որ Եվրամիությունը հավատարիմ է Հարավային Կովկասում կայուն խաղաղության աջակցությանը։ Կլարը անդրադարձել է հունիսի 29-ից 30-ը Վրաստանում տեղի ունեցած 40-ից ավելի հայ և ադրբեջանցի փորձագետների հանդիպմանը, որի ընթացքում քննարկվել են Հարավային Կովկասում խաղաղ ապագայի հնարավոր սցենարները։ Կլարը ողջ ունել է փորձագետների վճռականությունը շարունակելու իրենց ջանքերը երկխոսության հաստատման, վստահության ամրապնման և արմատավորված նարատիվներին հակազդելու ուղղությամբ, որոնք խոչընդոտում են ոչ միայն հայ-ադրբեջանական հարաբերությունների բարելավմանը, այլև ընդհանուր առմամբ Հարավային Կովկասի խաղաղ ու բարգավաճ ապագային ընդգծվում է Եվրամիության հաղորդագրության մեջ։ Հայաստանի Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյան հետ մահու պարգևատրել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի զինծառայող Հրաչիկ Փիլիպոսյանին։ Հիշեցնենք, որ Հրաչիկ Փիլիպոսյանը զոհվել է Վարդենիսի ուղղությամբ Ադրբեջանի կողմից հրադադարի ռեժիմը խախտելու հետևանքով։ Երեկը Երևանում հիշել և մեծարել են 2020 թվականի պատերազմի անմահ նահատակներից Զորի Շահրամանյանին։ Նա կդառնար 20 տարեկան, եթե դաժան պատերազմը 2020-ին չկտրեր նրա կյանքի թելը։ Խոստումնալից բազմաշնոր երիտասարդը բազում երազանքներ ուներ, մի մասը արդեն ծրագրերի վերածած դրանք, մի գրքում իմ է բերել մայրը։ Շորհանդեսը Հայաստանի Հանրապետության գրողների միությունում է կայացել։ Արալերան Զորիկի երկնային ծնունդն է, 20 տարեկան է հերոսը։ 44-օրյա պատերազմից տուն չդարձավ Զորիկը, հազարավոր տղաների պես նա կյանքը տվեց Սուրբ գրքի մարգարեությամբ։ Այն մղումը, որ ունեին, անկեղծ էր, հա, իսկ դա նշանակում է, որ իրանք Աստծո կողմից ընդունված են հիմա, ինքը Աստծո մոտ է, ես այդպես եմ, փիլիսոփայությունն է, կյանքը այդպես եմ ընդունում, որ ասում եմ երանելի է։ Հայաստանի գրողների միության հարկի տակ Զորիկ Շահրամանյանի ծնունդի և հիշատակի օրն է։ Հերոս որդու մասին բանաստեղծական և օրագրային հուշերը հրատարակել Զորիկի մայրը Մանուշ Սահակյանը։ Գրողների միության մեր մեծ դահլիճում տարբեր գրքերի շնորհանդեսներ ենք առել 80 հերոսի մասին, որ հերոսի կյանքը, մեր նահատակվածի կյանքը, գործը, որ նայում ես, դե ջահել տղան է նեղվել, Զորիկը այսօր 20 տարեկան պիտի լիներ, հարուստ է և սպորտի մասնակցությամբ, և նաև ստեղծագործական հակումներով, օրինակ տեսնում ենք իր գծագրերը, իր քանդակը, ցավալի է հենց դա, որ կիսատ մնացին, բայց մեզ մխիթարում են նրանց այդ ոգու ուժգնությունը, նրանց սերը հայրենիքի հանդեպ, և այսօր մեզ միավորողը ինչը պիտի լինի բոլորիս, նրանց ոգիները պիտի միացնեն մեզ, միավորեն, և ես կարծում եմ Չարենցյան ուղերձը միասնականության, հենց առաջի կրողները իրենք են, փառք ու պատիվ նրանց, և այսօր մենք ապրեցնելու ենք մեր երեխաներով, մեր շարունակությամբ հենց իրենց։
44 օրյա պատերազմի հերոս Զորիկի կյանքի ուղին, թեև կարճ, բայց եւ հարուստ է ձեռքբերումներով։ Ստեփանակերտի համար 1 դպրոց, շախմատի դասեր, փայտամշակման խմբակ, թումո կենտրոն, Երևանի ֆիզմատ դպրոց։ Պարզապես ուսումնատան ճաշակերտ ու չարաճճի տղա, որ երազում էր ճարտարապետ դառնալ։ Անդառնալի է բոլորի կորուստը։ Անդառնալի է, բայց ոչ անհետևանք։ Այդ ոչ անհետևանք ասացի մեջ ես հասկանում եմ մեր այդ մարտական ոգով լի տղաների արյունով գրված օրինակները, որով որ մեզ մեր հաջորդող սերունդը պետք է մեծանա։ Խեղդող արդյունքները զսպող Զորիկի հոր զինվորական Վախթանգ Շահրամանյանի համար իր որդու և բոլոր սուրբ նահատակների օրինակը պատմելու է տղաների մարտտեսակի և հայրենիքի զինվորի անպարտ ոգու մասին։ Զորիկների օրինակով ես իմ 3 տարեկան ապակա զինվորին նույն ձև եմ մեծացնում։ Ինքը առաջին հերթին հայ էր, հա, հայի տեսակ էր, որ օրինակա ծառայել միջև իր երկրի վրա գտնվել է բոլորին, ու հիմա նրա պատմություններն են օրինակ ծառայում մեր սերունդներին։ Այն ինչ որ պետք է ասեմ Զորիկին, այդ մենակ իմ մտքերում է, իմ սրտում է։ Երախտապարտենք Զորիկներին, Մարտիններին, Մհերներին, բոլորին։ Զորիկ Շահրամանյանը 20 տարեկանը չբոլորած խիզախեց կյանքում, մարտի դաշտում եւ անմահացավ, սերունդներին պատգամելով հայ տղամարդու արժանապատվության կոդը։ Պատիվ ունեմ։ Լիանա Ադամյան, Սամվել Սայյան, Օրլրատվական։ Արցախյան 3-րդ պատերազմում զոհված եւ անհետ կորած զինծառայողների հարազատների միության նախաձեռնությամբ վերապատրաստման դասընթացներ են կազմակերպվել շահառու ընտանիքների ներկայացուցիչների համար։ Վարսահարդարի, մատնահարդարի եւ դիմահարդարի մասնագիտություններից ընտրել, ընդրած մասնագիտության մեջ հմտություններ են ձեռբերել 44 օրյա պատերազմում զոհված հերոսների հարազատները։ Վստահ են, անգործ չեն մնա։ Աշխատաշուկայում պահանջարկը մեծ է, աշխատելու ցանկությունը եւս։ Վարսահարդարի, մատնահարդարի եւ դիմահարդարի հավաստագիր ստացողները 44 օրյա պատերազմում զոհված հերոսների հարազատներ են։ Քաղաքի գեղեցկության սրահներից մեկը պատրաստակամություն է հայտնել ուսուցանել ցանկացողներին։ 2 ամիս տևած դասընթացին մասնակցել է 6 հոգի։ Սկզբից շատ դժվար էր մեր համար, ու ինձ թվում է աղջիկների համար էլ դժվար, մեր հետ համ ժամանակն էր կարճ, համ մի տեսակ լարված էր, չգիտեինք մեզ ոնց պահեինք, բայց հետո ես շատ գոհ եմ, չէի պատկերացնում նման վերջ, որովհետև աղջիկները շատ մերվեցին մեր հետ, մենք նրանց հետ կապվեցինք, թե ընտանիքների հետ, թե երեխաների հետ, ամեն դեպքում ես կգնահատեի 10 բալանոց սիստեմով 12։ Դասընթացներ կազմակերպելու նախաձեռնությունն Արցախյան 3-րդ պատերազմում զոհված եւ անհետ կորած զինծառայողների հարազատների միությանն է։ Կազմակերպության նախագահ Արմեն Ասարյանի խոսքով, այն ոչ միայն մասնագիտություն ունենալու, այլ նաեւ հանրությանն ինտեգրվելու միջոց էր։ Հասարակությանը ինտեգրվեն, ունենան զբաղմունք, մենք բոլորս գիտենք, պատերազմից հետո կորուստներ ունենալով եւ պարփակված լինելով տանը, իրոք ցավը անդառնալի է, ցավը չի բուժում, ավելի է խորանում այդպիսի պարփակված վիճակում լինելու։ Իսկ այսպես 2 ամիս շփվել են աշխատակիցների հետ, մեր մասնակիցների մեջ ահագին դրական էմոցիաներ եմ ես նկատում, եւ սա իրոք կարևոր է մարդկանց փորձել այդ ծանր իրավիճակից հանելու։ Ծրագրի շահառուները ոչ միայն ինտեգրվեցին, այլ նաև ստացան անհրաժեշտ գիտելիքներ, գայանեն վարսահարդարի փորձուներ, բայց ժամանակի ընթացքում մոռացել էր, հիմա պատրաստ է աշխատանք գտնել ու զբաղվել սիրելի գործով։ Շատ գոհ եմ Lady Boss վարսահարդարման սրահից, ջերմորեն ընդունեցին մեզ, շատ լավ մասնագետներ են, հույսով եմ ես կարդարացնեմ իրանց։ Հավաստագրերը ծրագրի մասնակիցները ստացել են գեղեցկության սրահի մասնագետներից։ Մեկ բացակա ունեին հարգելի պատճառով. դիմահարդարը մոր և մանկան առողջության պահպանման կենտրոնում է, սպասում են բալիկի ծնունդին։ Նարեկ Սահակյան, Վլադիմիր Հովովչենկո, Օրլրատվական։ Դուք դիտում եք օրցրագրի հիմնական թողարկումը, եղեք առողջ և բարի գիշեր։